Հանկարծյուն աբերությունը դեռ երկար տարիներ մնալու է մեր երկրի տնտեսության գլխավոր ճյուղերից, իսկ բյուջեի կախվածությունն այս ոլորտից շարունակելու է աճել։ Եթե համատենք, օրինակ 2022 թվականի տվյալները, հանկարծունաբերությունը ինքը իներցիոն աճ է ունեցել, բայց գյուղատնտեսությունը դրա կողքին երկնիշ թիվ արձանագրած երկրում տնտեսության զրոյական ցուցանիշ է եղել։ Այսինքն, այս ամեն ինչը փոխկապակցված են եւ ի վերջո հանգնել արդյունահանելը շատ այսպես պայմանական է։ Գալու է ժամանակ, որ ավարտվելու է դրա պաշարներ, դրանք վերականգնվող ռեսուրսներ չեն, ասենք ածխի նման կամ ջրի նման, դրանք սպառվում են, դրանից հետո ինչ ենք անելու։ Համեմատության համար նշեմ, հանկարծունաբերությունը մոտ 3 անգամ ավելի արագ է աճում, քան մշակող արծունաբերությունը։ Վերամշակող ճյուղը թույլ է, որտեղ վերամշակող ճյուղի մեջ հատկապես գերակայությունը միայն սննդի ոլորտին է վերաբերում, գյուղմթերքների, դրանց ծավալները, վերամշակող ընկերությունների մոդեռնիզացիա աշճանը, նրանց ուրեմն մթերման ծավալները եւ այլն նույնպես շատ չեն։ Խնդիրներից մեկը ըստ Գագիկ Մակարյանի պետական ռազմավարությունն է, որը սովորաբար շատ ընդհանրական է լինում։ Խոսք չկա առանձին ճյուղերի զարգացման մասին։ Թաթուլ Մանասերյանն էլ շեշտում է, կառավարությունում ուղղակի անգործություն է։ Տնտեսական բլոկի ղեկավարն առայժմ միայն բարերով կառուցում է ցամաքային նավահանգիստ։ Ոլորտները պետք է ղեկավարեն հետագից ունեցող մարդիկ, ոչ թե ասենք DJ-ները կամ երեկվա գործազուրկները, որոնք տեղյակ չեն ոլորտից։ Իրենց էլ է պետք աշխատանք տալ, բայց պետք է տալ այն աշխատանքը, ինչին իրենք արժանի են։ Հավելյալ արժեք մեր երկիրը չի ստեղծում, տարիներ շարունակ միայն արտահանում է էժան հումք, ասում են մասնագետները։ Դրա փոխարեն կարող ենք ոչ միայն այդ հանքանյութը վերամշակել, այլև փոճամբարներում մնացած ավելցուկ օգտագործել։ Անգամ փորձագետները հաշվարկներ ունեն, թե դրանից ինչ հսկայական գումարներ կարող է լինել, եթե Հայաստանում ձեռներեցությանը այդ բնագավառում չնչին արտոնություններ տրվի եւ դա վերամշակվի եւ աշխատատեղեր կստեղծվի եւ պատրաստի արտադրանք եւ ի վերջո մենք արտահանենք ավելացված արժեք, ոչ թե ուղակի բնության տրվածը։ Ընդ որում այդ հումքի գները հաճախ որոշվել են բորսաներում, բայց այդ բորսայի գինը որոշիչ է եղել վերջին վաճառողի համար։ Հայաստանի դուրս եկող հանքաքարը երբեք այդ բորսայի գնին հաճախ չի համապատասխանել, եղել է ցածր։ Այսինքն լրացուցիչ ներդրումների լուրջ անհրաժեշտություն կա Հայաստանում այդ հավելար արժեքը ստեղծելու, մասնավորապես օրինակ պղնձի հետ կապված կամ ոսկու հետ կապված։ Այս տարվա փետրվարի 22-ին էլ կառավարությունը որոշեց շահագործել ամուսարը։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն էլ հայտարարեց, ոսկու հանքի շահագործմամբ տարեկան 30-ից 40 միլիարդ դրամի մուտ կլինի պետական բյուջե։ Դա իրականում ոչ միայն տնտեսական հանցագործություն է, այլ նաև քրեական եւ ազգային անվտանգությանը սպառնացող խնդիր է։ Ինձ համար, որպես տնտեսագետի եւ Հայաստանի քաղաքացու, էական չի, թե ում օրոք են տրվել, ում օրոք չի տրվել։ Բազմաթիվ հարցեր կան, որոնք բացարձակապես ձեռագիրը նույնն է, ոչ մի բան չի ասվում հանրության եւ ասում են ամեն ինչ կարգին է, անցանք առաջ։ Այդպես չի։ Եվ կարծում եմ, որ մենք պետք է հասնենք մեր պահանջկոտությամբ այդ արդյունքների հրապարակման, եթե կա ցույց տան, եթե չկա, ապա դրա համար պատասխանատվություն կրեն։ Հանքաքարը զենքի դիմաց, բարտերային մեխանիզմ կարող է կիրառել պետությունը, նշում է Մակարյանը։ Հանքարդյունաբերության ոլորտում մենք էական ռեսուրսներ դեռ ունենք, չբացված նաև հանքեր բավական են կան, ու ես նաև հուշ եմ ձեր մամուլով, որ այստեղ պետությունը կարող է այդ հանքարդյունաբերական պաշարները օգտագործել նաև իր ռազմական վերազինման եւ այլ համագործակցության համար։ Օրինակ այսօր մենք հաճախ ասում ենք, մենք կարող այդքան գումարներ չունենք, որ զենք ձեռք բերենք, իսկ ով ասած, որ միայն գումար տալով է պետք, քաշ փողով է պետք խոսել։ Մենք կարող ենք օրինակ շատ հանգիստ որևէ մի խոշոր պետության, որը մեզ կարող է համաձայնվել զենք վաճառել, մենք իրեն տրամադրենք ուղղակի հանք։ Թաթուլ Մանասերյանի խոսքով 44-օրյա պատերազմից հետո, երբ Սոտքի հանքավայրի մի մասը ադրբեջանցիների ձեռքում է, դա ազդում է ոչ միայն հանքավայրի, այլև արտադրական ընդհանուր ցիկլի վրա, որի գնահատականը մինչ օրս չի տվել կառավարությունը։ Վերջին իրադարձությունները, որ չեն դադարում կրակոցները եւ գրողները, սա անպայման ազդում է, որտեղ որևէ գործարար անգամ կրճատված այդ ցիկլի աշխատանքի պայմաններում չի կարող շարունակել նորմալ կենսագործունեությունը, եթե ուղղակի կյանքին է վտանգ սպառնում։ Բնականաբար սա պետք է արդեն լրիվ այլ
ոլորտ տեղափոխվի եւ հասկանանք ապագա ունի սոդկը թե ոչ, ամուրսարը կարող է դրան փոխարինել թե չէ, անորոշություններն ու հարցականները ավելի շատ են, քան հստակ ինչ որ թվերը կամ պատասխանները։ Երբ որ հանգարտաբերությունը սկսում է դուժել, մենք պիտի հաշվի առնենք, որ խոշոր հանգարտաբերական գործարանները իրեն շուրջը 2000-ից 3000 ՓՄԶ-ներ են պահպանում։ Հետևաբար խորտակվեն նաև այդ ՓՄԶ-ները, կթուլանան այդ ՓՄԶ-ները, որտեղ իրենք մշտական պատվերներ, հնարավորություններ, ծառայություններ մատուցելու այլևս չեն ունենա։ Իսկ անորոշությունն ըստ տնտեսագետների ամենամեծ սպառնալիքն է տնտեսության համար։ Ալնա Սիմոնյան, Հակ Շուկեսյան, Տարոն Անդելյան, Երկիրն Այսօր։